как-то во время сексуального организации комитет, как бы и комитет. А у этой кашат паревор витаберутюнев. Это турта, если сказать, как сам ты ничего из этого стерюнев сабгорцу. Ну, тацо, это она дарна бунка, она карки хантирнери. А я намерен, что сима касса не кается, что я стану, я бета как усвоить сен год за дым, а мне хайта, а у тебя мы чрем асин, мне касса ленг, вайман карков, я гумар не стим, бет сима, мне покрабли, цавалу. Нах, на маноинах паста тахтея, Երբևէ անցել ներպետական վավերացման այն փուլերը, որոնցով ԿՊ-ն որոշեց անցկացնի այս կանոնը։ Առհասարակ ներպետական ընդհանցակարգերը, ինչպես նշված է նույն կանոնակարգում, հիմնականում երկուսն են, դա կամ նախագահի կողմից վավերացումն է, կամ պետության գլխի կողմից վավերացումն է, եւ երկրորդ այն ընդհանցակարգը, որով ԿՊ-ն անցկացրեց, ՍԴԱԺ-ը նախագահի ստորագրությունը։ Մեր սահմանադրությունը, եւ եթե չեմ սխալվում, դա 116 հոդվածն է, նախատեսում է, որ միջպետական վավերացումը այս ընթացակարգով լինում է այն պարագայում, եթե դա հստակ նշված է պայմանագրի մեջ, ընդ որում ես չեմ, նույնիսկ չեմ էլ խոսում նրա մասին, որ միջպետական պայմանագիր չի ընդամենը կանոնակարգը, բայց այնուամենայնիվ, նույնիսկ այդ պարագայում, եթե փաստաթղթի մեջ հստակ նշված չէ, որ անհրաժեշտ է ազգային ժողովի կողմից վավերացում, դա տեղի չի ունենում։ Հետևաբար խախտում համար 1, ինչի համար առհասարակ է փաստաթուղթը գնացել ՍԴ և եկել ազգային ժողով։ Նմանօրինակ փաստաթղթերը այս ռեժիմով չեն անցել։ Սա կանոնակարգ աշխատանքային փաստաթուղթը գործադիրի համար, ինչ գործ ունի ինքը այս ընթացակարգում։ Գետ առաջ Գետ երկրորդ, լավ, ենթադրենք ինչ որ պատճառներով, իսկ հիմա մենք խոսենք թե ինչ պատճառներից, այն հայտնվեց այս ընթացակարգի մեջ։ Առաջին փուլը սահմանադրական դատարանն էր։ Սահմանադրական դատարանին տրվել է հարց. Ինչ արժի 1 կիլոգրամ պամիդորը։ Ինքը պատասխանել է, երկինքը կապույտ։ Այսինքն սահմանադրական դատարանի պատասխանը որոշումը, որը անդրադարձ է կատարում անկախության հռչակագրին։ Բացարձակ անդրամաբանական, որովհետև այդ հարցը սահմանադրական դատարանին չէր տրվել։ Այս երկու իրադարձություններից մենք կարող ենք եզրակացնել, որ Փաշինյանը հատուկ այս կանոնակարգը անցկացնում է ընթացակարգերով, որպես իբր շակյարտների մեջ իրավական հիմք, սա հետագայում օգտագործելու համար այս կամ այն հակապետական զիջումների ժամանակ, որոնք ակնհայտ է, որ սարերի հետևում չէ։ Հա, սրանով է պայմանավորված այն ընթացակարգը, որը անցավ կանոնակարգ։ Եվ պատիվ ունեմ խմբակցությունը, որևէ կերպ մաս չէր կարող կազմել այդ հակապետական, հակասահմանադրական գործընթացը։ Դրանով է պայմանավորված, որ մենք տարածեցինք հայտարարություն ուսակցության գործադիր մարմնի կողմից և ազգային ժողովում հայտարարեցինք, որ մենք չենք մասնակցել ոչ քննարկումներին, ոչ քվեարկության։ Քվեարկությանը չի մասնակցել, լիագումար նիստերում քննարկմանը և քվեարկությանը չի մասնակցել նաև մյուս ընդդիմադիր խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը։ Հետևաբար այս փաստաթուղթը ունի շատ ցածր լեգիտիմության շեմ և ընդունվել է բացառապես ԿՊ-ի կողմից։ Հիմա պատկերացրեցինք, թե ինչումն է այս փաստաթղթի խոցելիությունը, ինչու է փաստաթղթի խոցելիությունը այս ընթացակարգով և ինչի ԿՊ-ն բերեց սա ազգային ժողով, ինչի անցկացրեց այս ընթացակարգով։ Հիմա անցնենք բուն կանոնակարգի բովանդակության։ Սրա վերաբերյալ նույնպես կա Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի հայտարարություն, որը ես հիմնական կետերը հիմնա սիրով ձեր հետ կքննարկեմ։ Առաջին ամենաաբսուրդային կետը դա Ալմատայի պատմությունը, որի մասին խոսել են բազմաթիվ իրավաբաններ, որ այն չի կարող հանդիսանալ հիմք, Ադրբեջանը ուշադրան և այլն, և այլն, և այլն, և այլն, և այլն։ Ավելին ասեմ, եթե իրենք ուզում էին գնային այդ ճանապարհով, պիտի այլ ընտրություն կատարեին, այն փաստաթղթերի հղում կատարեին, շատ ավելի շահեկան փաստաթղթեր կան այնտեղ 88-ին եւ այլն, եւ այլն, եւ այլն։ ԿՊ-ն դա չի արել։ Երկրորդ խայտառակ խոցելիությունը, երևի ամենակարևոր խոցելիությունը։ Դա այսպես կոչված հատվածական սահմանազատման գաղափարն է, որը ներդրված է կանոնակարգի մեջ։ Եկեք առօրյա լեզվով բացատրենք դա ինչ։ Կողմերից մեկը, այս պարագայում ակնհայտ է, որ Ադրբեջանը կարող է ցանկացած հատվածում առաջարկել իրականացնել սահմանազատում։
իրականացնել այն տարբեր իրավական հիմքերով այն քարտեզներով։ Այսինքն Տավուշի հատվածում աշխատում է 76 թվականի քարտեզը, չեմ Սյունիքի հատվածում աշխատում 81-ի քարտեզը, մի ուրիշ հատվածում աշխատում է 72-ի քարտեզը եւ այլն, այսպես շառնակ։ Ու նշում է, որ բոլոր տրամաբանորեն բոլոր խորհրդային քարտեզները ուտել այդ ժամանակ Հայաստանը խորհրդային էր, բայց տարբերություն իհարկե կա։ Այդ քարտեզներից յուրաքանչյուրը ունի այս կամ այն ներկությունը, այս կամ այն փոփոխությունները Հայաստանի Հանրապետության համար ծայրահեղ կարևոր։ Բայց ոչ միայն խնդիրը այն է, որ չկա ընդհանրական սկզբունք սահմանազատման գործընթացի համար, ու ամեն հատվածի համար տեղի ունենում սեփական, հա, պրինցիպներով կամ իրավական հիմքերով, այլ նաև այդ հատվածական սահմանազատման արդյունքները համարվում են վերջնական, մինչև միջպետական փաստաթղթի ստորագրում, վերջնական փաստաթղթի ստորագրում։ Այսինքն շատ հանգիստ Ադրբեջանը կարող է անել այն, ինչ արդեն իսկ անում է, օրինակ Տավուշի հատվածում, հատվածային սահմանազատում, որտեղ Հայաստանի Հանրապետության պաշտպանական գծերը լավագույնն են եւ ամենապինդն են, ջարդել դրանք Տավուշի հատվածում, նույն արդյունքին հասնել Գեղարքունիքում, Սյունիքում, գուցե Արարատում, Վայոցձորում, ու ասել վերջ, մենք կասեցնում ենք գործընթացը, չգնալ միջպետական պայմանագրի, վերջնական սահմանազատման պայմանագրի ստորագրմանը, բայց այդ հատվածներում սահմանազատումները համարվելու են վերջնական ըստ այս կանոնակարգի։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը, եթե կարող է դա անել, ապա անելու է։ Ինչի համար է Փաշինյանը համաձայնվել դրա։ Ես նույնիսկ չեմ սկսում խոսել նրա մասին, որ փաստացի Հայաստանը պետք է տարածքը հանձնվել, նույնիսկ առանց հաստատված կանոնակարգի մայիսին։ Նույն պատմությունը լինել է այլ հատվածներում։ Ես չեմ խոսում նրա մասին, որ Հայաստանը պետք է սուվերեն տարածքից 200 քառակուսի կիլոմետրից ավել է գտնվում ադրբեջանական տիրապետության տակ, սեպտեմբերյան ագրեսիա եւ ոչ միայն արդյունքում։ Ադրբեջանը չի լասում դուրս են գալ։ Ասում է, եկեք սահմանազատում, սահմանագծում անենք, եթե պարզվի, որ դա Հայաստան է, այսինքն մենք լպտի ապացուցենք, որ Ջերմուկից 1 կիլոմետր ենքոմ դա Հայաստան է։ Հա, զորքերի հետ քաշում կանենք, ու էլ տենց հստակ չի ասում։ Երևի սա այդ փաստաթղթի ամենամեծ խոցելիությունն է, այսպես կոչված հատվածային սահմանազատման սկզբը։ Այս սրանք են երկու են հիմնարար խնդիրները, հա, պրոցեսուալ, այսինքն գործընթացի տեսանկյունից եւ բովանդակային տեսանկյունից, որոնցով այս կանոնակարգը մեղմ ասած ընդունելի չի կարող։ Խոսել այս որոշման լեգիտիմությունից մի քիչ տեղին չի, որովհետեւ տեսեք, ԿՊ-ն արտահերթ ընտրությունների ժամանակ ընտրությունների մասնակցում էր մի ծրագրով, որով խոստանում էր ազատագրել Ահադրութը եւ Շուշին։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունն էլ կարգավորել մադրիդյան սկզբունքների հիման վրա։ Նույնը ներառված է իրենց կառավարության ծրագրում, որ չի փոխվել միջերկրում։ Հիմա իրենք այդ խափեությամբ են ձայնը ստացել։ Մեր քաղաքացիներից իրենք ձայնը ստացել են խափեությամբ։ Ուստի ոչ Փաշինյանը, ոչ էլ իր որևէ սատելիտ չի կարող ունենալ լեգիտիմություն Հայաստանի համար նմանօրինակ դարակազմիկ, իսկ ոչ դեպքերում ճակատագրական որոշումներ կայացնել։ Ես իհարկե վերանալով իրավական գործընթացներից եւ կարևորելով ձեր եթերը, կօգտագործեմ այդ հնարավորությունը մեր քաղաքացիներին դիմելու համար մի պարզ հարցով։ Հանած ԿՊ-ն եւ ԿՊ-ը մերացան կիսահարփած իբր փորձագետները, իրենց բնականաչեն պատասխանելու ես, բայց մնացած ամբողջ քաղաքական եւ փորձագիտական դաշտը առանց իրենց ուղղվածություն, անկախ իրենց ուղղվածություններից, հա, իրական ընդդիմությունը, կեղծ այդ մարոքյանական միավորները, փորձագետներ, անկախ բոլորը ասում են, որ այն ամենը, ինչ տեղի ունենում հիմա, հուշում է մեկ բան, որ Փաշինյանը բոլոր միջնորդական առաքելություններից, ծառայություններից, առաջարկներից հրաժարվել է կամ բերել է նրան, որ դրանք գոյություն չունեն այս պահին, խոսքը գնում է եւ երկրների կողմից միջնորդությունների մասին, եւ միջազգային կառույցների մասին, երկրի միջնորդությունների մասին, եւ այս պահին հայցում է
Թուրքիայի միջնորդությունը հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում։ Ինձ թվում է պետք չի բացատրել, թե դա ինչ վտանգներ ունի իր մեջ։ Այսինքն Թուրքիան չի կարող լինել միջնորդ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Ուստի մենք հայրենասերներս, Հայաստանի հայրենական քաղաքացիներս ահռելի աշխատանք ունենք կատարելու, կասեցնելու այն գահավիժումը, որում հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը, որում հայտնվել էր Արցախը Պաշինյանի օրոքը։ Ելքը միշտ իշխանապողությունն եք նշում առաջինը։ Դրանից հետո ինչ պետք է լինի։ Հենց այս կանոնակարգի վավերացման որոշումը։ Իշխանապողությունից հետո սկսվելու է տաժանակիր աշխատանք։ Այն մարդիկ, ովքեր ստանձնելու են Հայաստանի Հանրապետության ղեկավարումը իշխանապողությունից հետո, իրենց վրա վերցնելու են աննկարագրելի բեռ։ Ես մի փորձագետ այս տերմինը օգտագործում դուրս եկել է, ես հույսի վաճառող չեմ։ Ես չեմ ասելու, այ հեսա Փաշինյանին, որ գրեք բարիս համար ճամփենք, երջանկությունը սկսելու Grand Kenzi-ի պահպահակի մեքենան մեր փողոցում փչանալու, ամենք ամբողջ օրը պահպահակենք ուտելու։ Չէ, լինելը շատ ծանր, շատ դժվար, շատ լուրջ մարտահրավերներ են Հայաստանի համար, թե տարածաշրջանային, թե համաշխարհային, եւ դրանց հանգուցալուծումը պահանջում է շատ ու շատ աշխատանք։ Այդ աշխատանքը պիտի լինի բազմավեկտոր։ Անհրաժեշտ է բարելավել հարաբերությունները դաշնակից երկրի հետ, անհրաժեշտ է բարելավել հարաբերությունները գործընկեր երկրների հետ, անհրաժեշտ է աշխարհի համար նորից դառնալ լավ իմաստով կանխատեսելի երկիր, երկիր, որից գիտես ինչ ակնկալես, անհրաժեշտ է ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգային ճարտարապետության բոլոր օղակների, բանակից մինչև միջպետական պայմանագրեր անխափան աշխատանքը։ Ակնհայտ է, որ ամբողջ բանակցային պրոցեսը, եթե չասեմ, պետք է նորից սկսել, փորձեմ սա ձևակերպել, անհրաժեշտ է լուրջ փոփոխությունների ենթարկել։ Հայաստանը ցավոք, ու ես ամ այդ ցավով եմ նշում, չի կարող առանց երաշխավորի բանակցել Ադրբեջանի հետ, որովհետև պարզ պատճառով, որովհետև Ադրբեջանը չի կատարի իրեն դուր չեկող կետերը։ Այդ թվում նաև այս կանոնակարգի վրա հետագա աշխատանքը նույնպես մտնում է այդ համատեքստի մեջ։ Ընդ որում, ուշադրություն դարձրեք, ես որևէ երկրի կամ միջազգային կառույցի անուն չեմ նշում։ Ես չեմ ասում, որ ես համարում եմ, որ այսինչ երկիրը պիտի լինի միջնորդ, բայց որ միջնորդի երաշխավորի ինստիտուտ պիտի լինի, դա ակնհայտ է, ակնհայտ, որովհետև մինչև հիմա տեղի ունեցած գործընթացները դա են ցույց տալիս։ Եվ մի շատ պարզ տրամաբանություն կա, այդ հարցը շատերին է տալիս, իսկ այս կամ այն միջնորդները, այս կամ այն կառույցները, այս կամ այն պայմանավորվածությունները չեն պահվել, բայց դրանում հնարավոր է մեղադրել բացառապես Փաշինյանին։ Ես չեմ մասնակցում ընտրությունների Ռուսաստանի Դաշնությունում, ես չեմ մասնակցում ընտրությունների Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես չեմ մասնակցում ընտրությունների համաեվրոպական ընտրությունների ժամանակ կամ Ֆրանսիայում, ես չեմ կարող որևէ բան պահանջել այդ երկրների ղեկավարներից, իրանք ինձ հաշվետու չեն, իրենք հաշվետու են իրենց երկրների քաղաքացիներին ու սպասարկում են իրենց երկրների շահերը։ Միակ մարդը, որը հաշվետու է ինձ այս ամեն ինչի համար, Նիկոլ Փաշինյանն է, ընդ որում հաշվետու է թե որպես Հայաստանի պետության քաղաքացու առաջ, թե որպես ազգային ժողովի պատգամավոր, այնտեղ խաղաղության պայմանագիրը այդ փաստաթուղթը անվանել է մեղքը, ինքը հիմա ոչ միջ պետական պայմանագիրը բանակցում Ադրբեջանի հետ, ոչ էլ սահմանազատում է բանակցում, ինքը շատ պարզ բանակցում, ինքը Ադրբեջանից աղաչում է, խնդրում է, հորցում է ստանա, հաջորդ հերթական կամ արտահերթ այդ բացարձակական ընտրությունների ժամանակ խաղաղություն բառը օգտագործելու իրավունք։ Այսինքն լինելու է բացարձակապես դատարկ գծիկ Հայաստանի համար վտանգավոր մի փաստաթուղթ, որովհետև գերիների հարցը հանված է, սահմանազատման հարցը հանված է, տրանսպորտային ապահովշրջափակման հարցը հանված է, բայց ի՞նչ մասին այդ թուղթը, կարող եք ինձ բացատրել։ Այսինքն Հայաստանի Հանրապետության շահը այդ թղթում ո՞րն է։ Բառը խաղաղություն։
Հետևաբար մենք գալիս ենք իմ ասացին, այսինքն որ Փաշինյանը բանակցումը հաջորդ քարոզարշավին իր դեմքը, չաքուճը, գլխարկը եւ տակը խաղաղություն գրած։ Այ այդ պլակատն ինք հիմա Ադրբեջանի այդ բանակցում, որը չի կարող լավ արդյունքի բերել, որտեղ մարդ, որը պատրաստ է ամեն ինչից հրաժարվել, վառ օրինակ նշվում էր 16 համաձայնեցված եւ 3 չհամաձայնեցված կետի, հետո դարավ 13 համաձայնեցված, 3 կիսա համաձայնեցված տարբեր պաշտոններ, տարբեր ձև են ասում։ Հիմա հա ինչ որ Սիմոնյանը նոր ասաց 18 կետի մասին, կարևոր չի, բուն էության մեջ մտնենք։ Դիցուկ կար 3 կետ, որոնք Ադրբեջանը չեր ընդունում։ Մենք չգիտենք այդ կետերի բովանդակությունը, բայց պարզ տրամաբանությունը հուշում է, որ եթե դրանք Ադրբեջանը չեր ընդունում, ապա դրանք ինչ որ չափով քիչ թե շատ բխում էին Հայաստանի Հանրապետության շահերից։ Շնորհակալ զարմանալի է, որ Փաշինյանը այդպես բանը առաջարկել, բայց տրամաբանում ենք, հա, միասին։ Ինչ է անում Հայաստանի Հանրապետության անունից բանակցողը, ասում եք եկեք կետերը հանենք, մնացածը ստորագրենք։ Կամ հատվածական դա աբսուրդ է, հասկանում եք, այսինքն եթե կար մի քանի կետ, որոնք ենթադրաբար Հայաստանի համար շահեկան էին, ենթադրաբար, ընդ որում ենթադրում եմ, դա բացառապես նրանից, որ Ադրբեջանը չի ընդունել, թե չէ ելնել են դրույթից, որ Փաշինյանը Հայաստանի համար շահեկան կետ կանի, դա ես նման բան պնդում չէի անի երբեք։ Փոխանակ գնա, ճնշի, փորձի, համոզի, միջնորդ ներգրավի, ես շատ գիտեմ, շահերը փորձի համադրել, միլիոն տարբերակ կա դիվանագիտության մեջ, 21-ի քան են կետերը հետո կմնացին։